հարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնել և ողջունում եմ Հայաստանի Հանրապետությունում։ 20 տարիների ընթացքում մենք մշտապես բարձր ենք գնահատել Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերաժողովում և Եվրոպայի խորհրդին մեր ընդհամակցությունը և դա դիտարկել ենք որպես մեր երկրում ժողովրդավարական բարեփոխումների աջակցող կարևորագույն մասնակցություն։ Երբ մենք ընդհամագրվում ենք Եվրոպայի խորհրդին, երկու հիմնական ուղղություն կար մեր անդամակցության փաստաթղթերում, որոնք կարևոր էին այդ շրջանում, մեկը ժողովրդավարություններ, մյուսը խաղաղությունը։ Պետք է արձանագրեմ, որ մենք ժողովրդավարության ոլորտում շոշափելի հաջողություններ ունենք և կարող ենք վերջապես արձանագրել, որ ժողովրդավարության ոլորտի մեր հաջողությունները այնպիսին են, որ տեսնում և արձանագրում է նաև միջազգային հանրությունը, ուրախ եմ նաև, որ Եվրոպայի խորհուրդն է դա տեսնում և արձանագրում։ Կարծում եմ, որ հատկապես վերջին շրջանի իրադարձությունները ակնհայտ են դարձնում ժողովրդավարական գործընթացների անշրջելիությունը Հայաստանի Հանրապետությունում։ Եվ մենք թերևս արագությունները կարգավորելու խնդիր ունենք և շատ կարևոր է, որ մենք ճիշտ արագություն որդեգրենք այդ փոփոխությունների համատեքստում։ Մի բան ակնհայտ է, որ երկար տարիներ Հայաստանում առկա ֆունդամենտալ պրոբլեմը, նույնքան ֆունդամենտալ կերպով լուծված է, խոսքը ընտրությունների արդյունքների վստահելիության մասին է։ Եվ այս առումով իհարկե մենք գնահատում ենք այն ներդրումը, որ 20 տարիների ընթացքում Եվրոպայի խորհուրդը ունեցել է Հայաստանի ժողովրդավարության հարցում աջակցելիս։ Մյուս հարցում մենք խնդիրներ ունենք և մեր տարածաշրջանում ցավոք կայունությունը և խաղաղությունը շատ մեծ հարվածի տակ է։ Եվ այն փաստը, որ մենք մինչև հիմա ունենք իհեճուկս նոյեմբերի 2020 թվականի հայտարարության եռակում գերիներ Ադրբեջանում, սրա ամենավառ արտահայտությունն է։ Եվ ես շատ բարձր եմ գնահատում, որ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերաժողովում այս խնդիրը բարձրաձայնվեց և արձանագրվեց, դա իսկապես կարևոր է։ Կարևոր է նաև, որ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը մի շարք հարցերում շատ սկզբունքային դիրքորոշում է արտահայտում, սա էլ ավելի է ընդգծում Եվրոպայի խորհրդի մեր անդամակցության կարևորությունը։ Այնուամենայնիվ, իհեճուկս բոլոր մարտահրավերների և դժվարությունների Հայաստանի կառավարությունը որդեգրել է Հայաստանի և տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու քաղաքականությունը։ Վատ լուրն այն է, որ դա միայն մեզնից չէ կախված։ Այդպես վատ լուրն այն է, որ այս օրակարգը ոչ բոլորն են կիսում և համենայն դեպս պատկերացումների մակարդակով նույնական չեն պատկերացումների այդ խաղաղության պարամետրերի, բայց մենք պիտի հետևական շարունակենք աշխատել այդ ուղղությամբ։ Ամեն դեպքում սա նաև այս հարցում մենք ունենք մեր միջազգային գործընկերների աջակցության կարիքը և կրկին ուզում եմ ողջունել ձեզ և ուրախ եմ այս առիթի համար, որպեսզի մենք մեր գործերի ընթացքը քննարկենք։ Mr. Prime Minister, I'd like to express my and my colleagues' gratitude for inviting us here, and I also like to congratulate you for firstly for the decision to have the snap elections in the summer, and also for your landslide victory. It wasn't victory only for you, it was a victory for the democracy in Armenia. And as you already mentioned, Armenia has achieved a lot in the field of democracy. The last 3 days we had the opportunity to meet a lot of people, to visit the authorities as committee for preventing of corruption and other, and we are really pleased to see that your country is the brightest shining star in the region when it's up to democracy. And maybe you want to say. Thank you very much, Mr. Prime Minister. First of all, also as a Vice President of the Council of Europe Parliamentary Assembly, I would like to congratulate on behalf of the Assembly
of the well-organized elections. Here we were observing it, and the elections had met international standards and commitments. Congratulations for that one. Personally, I would like to congratulate you for the victory of the elections, and looking about the program, what you are trying to carry through, which you mentioned already some of the ingredients, I think almost so that personally for you and your party, these elections were more important than actually the elections immediately after the World Revolution you had, because now somewhat the situation is more consolidated and you can carry through the your program, government program, as you wish, in terms of the strong mandate from the people, and the credibility is guaranteed because of the elections were proper. Հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում 2022 թվականի Գոտայքի մարզին հատկացված բյուջեի նախագիծը. 2022 թվականին Գոտայքի մարզպետանի ապարատին հատկացվել է 542.590.000 դրամ, որը 2021 թվականի բյուջեից պակաս է 77.924.400 դրամով. Դա պայմանավորված է ՍԴԳ-ների հաստիկների կրճատմամբ։ Ըստ հոդվածների այն ունի հետևյալ պատկերը. աշխատողների աշխատավարձները ավելավոճ հոդվածով նախորդ տարվա նկատմամբ 2022 թվականին պակաս է նախատեսված 56.987.000 դրամով, ինչը կազմում է 14%։ Պարգևատրումների դրամական խրախուսումները և հատուկ վճարները հոդվածով 2021 թվականի նկատմամբ պակաս է նախատեսված 14.127.000 դրամով։ Քաղաքացիական և պետական ծառայողների պարգևատրումների հոդվածով 2021 թվականի նկատմամբ պակաս է նախատեսված 2.150.000 դրամով, կամ 6.1%-ով։ Էներգետիկ ծառայությունների հոդվածով նախատեսվել է 9.738.400 դրամ, որը նախորդ տարվա նկատմամբ նվազել է 478.600 դրամով։ Կապի ծառայությունների հոդվածով նախատեսվել է 4.769.000